2 օր է TikTok-ում հետևում եմ եթերները ու հասկանում եմ, որ իզուր է, այս ամեն ինչը իզուր է։ Իզուր է խոսելը, իզուր է բացատրելը, որովհետև մարդիկ միտումնավոր վնասում են թե իրենք իրենց, թե երկրին։ Չեն հասկանում, չի ասի, լավ էլ հասկանում են։ Ուղղակի ինձ մեծ ցավ եմ ապրում։ Շահարկում են ամեն ինչ։ Այն ամենասուրբ, նուրբ լարերի վրա նստած տրնգի են թռնում։ Առանց որևէ խղճի խայթի։ Բազմիցս իմ եթերներում ասել եմ, բազմիցս գրել եմ դրա մասին։ Բայց հիմա մեկ հարց եմ ուզում տամ բոլոր այդ մանիպուլյատորներին, այդ վիբրատորներին։ Եթե դուք այդքան շատ եք մտահոգ մեր զոհերից, եթե դուք իրոք ցավ եք ապրում մեր զոհերի քանակից, ապա ասեք ինձ տեսնեմ, ինչու մինչ օրս դուք անգամ թիվը չգիտեք մեր զոհերի։